Սեպտեմբերի 27-ին ժամը 13:50-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի 6-րդ բաժանմունքի ծառայողները, իրացնելով օպերատիվ տվյալները, գողություն կատարելու կասկածանքով Ազատության պողոտայից ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժին բերման են ենթարկել 29-ամյա մի տղամարդու։ Նա ժամը 13:00-ից 13:40-ն ընկած ժամանակահատվածում երթուղային ավտոբուսում Ուղևորու ու Պայուսակից գողացել էր դրամապանակը, որի մեջ եղել էր փող և այլ իրեր։ Տուժողից ընդունվել է հաղորդում, գողոնն առգրավվել է, նախապատրաստվում են նյութեր։